Հայաստանը Իրանից ինչ ապրանքներ են ներկրում եւ Իրանում տիրող իրավիճակը ինչպես կարող է ազդել այդ ապրանքների գների եւ ներմուծման գործընթացի վրա։ Հայաստանի եւ Իրանի ապրանքաշրջանառությունը կարելի ասել որոշակի դիսֆունկցիոնալ է այն իմաստով, որ Հայաստանը ավելի շատ ներմուծում է եւ կարելի ասել համարյա չի արտահանում դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն։ Իրանից մեր ներմուծումը դեպի Հայաստան հիմնական իր մեջ պարունակում է շինարարական ապրանքատեսակներ, այդ թվում գիպս, ցեմենտ եւ ամենակարևորը բիտում, որը ասֆալտաշինության, ասֆալտապատման այդ ամենակարևոր բաղադրիչներից մեկն է։ Դրանից բացի կա նաեւ մեծ խումբ սինթետիկ եւ քիմիական կենտրոնային նյութերի տեսականի, որ նորից Իրանից ներմուծվում է, ինչպես է այստեղ կա մի կարևոր հանգույց նաեւ դիզելային վառելիքը։ Հիմնական մեծ ապրանքային խմբերն են Իրանից ներմուծում եւ առանց շատ փոքր քանակի նաեւ որոշակի պարենային ապրանքներ, հիմնականում պահածոներ։ Իսկ հնարավոր է սահմանը փակվի եւ Հայաստանում տնտեսական ճգնաժամ առաջանա։ Բնականաբար երկու երկրների միջև, երբ որ կապերը բավականին աշխուժ են եւ արտաքին գործոնների հետ կապված, երբ որ դրանց որոշակի ռիսկեր, մարտահրավերներ են իհայտ գալի, բնականաբար ներմուծումներ եւ արտահանումներ կարելի է դրա ազդեցությունը։ Ես կարծում եմ, որ ամենայն հավանականությամբ անկախ հանգուցալուծումից ռազմական հանգուցալուծումից Իսրայելի եւ Իրանի միջև Իրանը պետք է բավականին մեծ ծավալի աշխատանքներ իրականացնի շինարարության իմաստով եւ շինարարության իմաստով, որտեղ բնակ ֆոնդի, ինչպես չէ նաեւ ռազմական օբյեկտների վերաշինումը պահանջել է ահռելի քանակությամբ շինարարական նյութեր եւ կարծում եմ հայկական կողմ եկող շինարարական հատկապես բաղադրիչների որոշակի հոսքը սահմանափակվելու է կամ էլ գները լինեն բավականին բարձր, որովհետև նույն Իրանում պետությունը ստիպված է լինելու տնտեսվարողներից ավելի շատ շինարարական մթերքներ, ապրանքներ ձեռք բերել այդ վնասները վերականգնելու համար։ Կարծում Հայաստանը դա կզգացվի շատ արագ եւ շինարարության մեջ հատկապես ցեմենտի հետ կապված խնդիրներ կառաջանան եւ այս իմաստով բնականին այն շինարարության այդ մեծ ծավալները տեմպերը, որ Հայաստանի մոտ կան գրանցված, դա հավանաբար որոշակի կլինի այդ մարտահրավերները եւ ամենայն հավանականությամբ սպասվող գների իջեցումը բնակարանների եւ նոր բնակարանային հզորությունների դա կարծես թե մղվելու երկրորդ պլան։